Հակաիրանական գործունեությամբ զբաղվող ու Իսրայելին աջակցող Ադրբեջանը Իրանում բնակվող հայերին մեղադրել է Իսրայելի գործակալ լինելու համար։ Ադրբեջանական լրատվականները սկսել են հիբրիդային հերթական պատերազմը տարբեր հոդվածներում իրանահայերին մեղադրելով Իրано-իսրայելական հակամարտությունում Իսրայելին աջակցելու համար։ Հերթական ապատեղեկատվության ալիքը ունի ոչ միայն հակահայ, այլև հակաիրանական ուղղվածություն, նպատակ ունենալով սրել Իրանում բնակվող հայերի եւ Իրանի հարաբերությունները, նման կարծիք ունի թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։ Ադրբեջանը կփորձի ամեն կերպ այդ թվում նաև ինֆորմացիոն դաշտում Հայաստանին վնասել, դա ես չեմ հասկացում։ Իրանի հայ համայնքը միշտ էլ հայտնի է եղել, որ ինքը եւ լոյալ է Իրանի իշխանություններին, Իրանի իշխանություններն էլ հայկական համայնքի նկատմամբ միշտ էլ ցուցաբերել են ամենաբարյացակամ վերաբերմունքը։ Իրանում գործող Խալիկ օրաթերթի խմբագիր Արամ Շահնազարյանը փաստում է նման պնդումները կեղծ են, հայկական համայնքը մշտապես հարգել է Իրանի իշխանությանն ու Իրանը համարել է նաև իրենց երկրորդ հայրենիք, իսկ Իրանի իշխանությունը միշտ հարգել է հայերին։ Այն պատմական համայնք է ձևավորված դարեր առաջ, որը դրսևորում է հավատարմություն Իրանի պետականությանը, ասում է Շահնազարյանը։ Միանշանակ իրականությանը չի համապատասխանում, դա փորձ է սադրելու հասարակությանը իրանահայության դեմ, փորձ է պղտոր ջրից այսպես կոչված ձուկ որսալու, փորձ է հարվածելու նաև հայ-իրանական հարաբերություններին, սա միանշանակ է։ Քաղաքագետ Արա Պողոսյանի համոզմամբ այս կերպ թշնամին փորձում է փոխել իրանցիների վերաբերմունքը հայերի հանդեպ, ըստ նրա սա նպատակ ունի կոծկել սեփական հակաիրանական քաղաքականությունը։ Ակնհայտ է նաև Իրանում գաղտնիք չէ, որ Բաքուն աջակցում է Իսրայելին, ընդ որում աջակցում է ամենատարբեր շերտերով։ Սա բազմաշերտ աջակցություն է եւ հիմա երբ խոսել այն մասին, որ Բաքուն տարբեր կերպերով փորձում է աջակցել Իսրայելին, ավելին նույնիսկ տեղեկություններ, որ Իսրայելը Իրանում տարբեր անձանց կարողացել է գործակալական ցանցի մեջ մտցնել հենց Բաքվի միջոցով, Բաքվի քարոզչական ռեսուրսների, ինչպես նաև Բաքվի կողմից հովանավորվող պանթուրքիստական խմբերի միջոցով։ Իրանում արդեն տեղյակ են Բաքվի գործողություններից ու ընդգծված վերաբերմունք ունեն Ադրբեջանի դեմ։ Ադրբեջանը գտնվում է Իրանի թիրախում տարբեր հարթակներում։ Ըստ մասնագետների, սա է պատճառը, որ Բաքուն փորձում է ջրից չոր դուրս գալ։ Իրանահայերը, ինչպես միշտ կանգնած են եղել իրենց իրանցի մյուս եղբայրների կողքին, քույրերի եւ եղբայրների կողքին, իրանական հայրենիքի պաշտպանությունը նաև յուրաքանչյուր իրանահայի հոգու պարտքն է, պարտականությունն է եւ ոչինչ չի խնայելու իրանահայ յուրաքանչյուր քաղաքացի պաշտպանելու Իրանի տարածքային ամբողջականությունը։ Բաքուն վստահ է իրենց դեմ Իրանում քարոզչությունն իրականացնում են հայերը, ուստի փորձելու է լարվածություն ստեղծել հայերի հանդեպ։ Զրուցակիցներս վստահեցնում են Իրանում գիտեն եւ Բաքվի եւ Երևանի դիրքորոշումը, հիշեցնում են Իրանի մեջլիսում կան հայ պատգամավորներ։ Սադամ Ակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։